հայու հոգին, երգնի ցերքո որտնված միրոնի բեսրպազան, հայու հոգին գծփա ավազանին մեջ յանքի, ինչպես արևը ոսկի լիջին վրա սևանի. Ես կտեսնեմ շուքը իր վրամբադին ամենդան բատկերի մեջ, հոնգախված այպուպենին յասկանչ, քովը մասիսը պազմած, հայու սրդեր մեջ նարած. Բաշտամունքի խունգին բես հայու հոգին գծփա աղոտքին էդ հարության, գդագ արած խաչյալ են հազար անգամ քաչվելով համբարձման հետ ետ գուքա. Գուքացիր քով մդարբեր ժառանգված բաբերեն, ու գծաղգի, գծաղգի, նույնիսկ քարերու դագեն, հազարի բես գպուրե, եթե մինագ է անդեր, ու գմեծնա, գշողա հայու հոգին թրջելով, մանուկներու երկերով, դարեցներու աղոտքով, ինձ կթվի, գթրջի հրեշտագի թևերով, ինչ մո ունի հայու հոգին, ինչ մը դարբեր ուրիշեն, հայերենով գխոսի աստուծո հետ իր հզոր, ու երբ հասնի հավերժին, խաչքարերեն գխոսի. Թատյոս Եսայան, Ամերիկայեն.